2024 թվականի նախապատրաստական պլանի համաձայն հունիսի 12-ին Նախշավանի Քաղաք Հանրապետությունում տեղակայված ադրբեջանական բանակի ստորաբաժանումների հետ մարտավարական վարժանքներ կանցկացվեն։ Ազնագազմի մարտական տեխնիկայի, ավիացիայի մեքենաների և անօտաչու թռչող սարքերի մասնակցության վարժանքներով հիմնական ուշադրությունը դարձվում է հրամանատարների որոշումներ կայացնելու հմտությունների և նրանց պրոֆեսիոնալիզմի մակարդակի հետագա բարձրացման, ինչպես նաև ստորաբաժանումների միջև փոխգործակցության կատարելագործմանը։ Ադրբեջանի և Իրանի միջև ձեռք բերված պայմանավորվածության հիման վրա Հարևան պետության տարածքում Իրանի Իսլամական Հանրապետության բանակի համապատասխան ուժերի և միջոցների ներգրավման միաժամանակ մարտավարական վարժանքներ կանցկացվեն։ Երկու երկրներում անցկացվելիք վարժանքներում համակարգված կերպով կիրականացվեն ռազմավարական օբյեկտների և ԿԱՊԻ գծերի հնարավոր դիվերսիոն գործողությունից պաշտպանելու տարբեր խնդիրներ։